Սիրված դերասան Լևոն Մկրտչյանն այս շրջանում նկարահանվում է Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» հեռուստասերիալում, որտեղ մարմնավորում է Հենրիի կերպարը։ Մի կերպար, որը միանգամից սիրվեց ու ընդունվեց հեռուստադիտողի կողմից, իսկ դերասանն այնքան սիրված, որ ինստագրամյան էջերում բացվել են նրա անունով բազմաթիվ ֆան էջեր, հատկապես երբ հայտնի դարձավ նրա անձնական կյանքի մանրամասներն էլ ավելի շատ քննարկվեցին այս գեղեցիկ զույգը։ Դերասանի կինն այսօր նոր հրապարակում է արել ինստագրամի իր էջի սթորի բաժնում, ուր ցանկացած տեղեկատվություն հասանելի է միայն 24 ժամ, ինչից հետո անհետանում է։ Նա հրապարակել է լուսանկար օդանավակայանից կից գրված «Հայաստան, մենք շատ կարոտելու ենք քեզ» կոտրված սրտի և Հայաստանի դրոշի էմոջիներով։ Դատելով գրությունից և տեսարանից կարելի է ենթադրել, որ Լևոն Մկրտչյանն ու իր սիրելին արդեն մեկնել են Հայաստանից։ Թե կոնկրետ որ երկիր են մեկնել, լուսանկարում նշված չէ, սակայն ամենայն հավանականությամբ նրանք մեկնել են Մեղրամսի, և նրանց հեռուստադիտողներն ու հետևորդներն արդեն անհանգիստ են։ Արդյոք սա նշանակում է, որ նրանք մեկնել են ու այլևս չեն վերադառնա Հայաստան, ցույց կտա ժամանակը։ Միացեք մեր ալիքին ու միասին կբացահայտենք։ Դերասան Լևոն Մկրտչյանն այս օրերին հեռուստադիտողի ամենասիրված դեմքերից մեկն է։ Նրա հայտնվելը «Վերջին զանգը» սերիալում շատերի համար անակնկալ էր, իսկ սիրվելը գրեթե ակնթարթային։ Սկզբնական շրջանում նա պետք է միայն ու միայն մարմնավորեր Միքայելի երիտասարդությունը ընդամենը 8 օր տևող նկարահանման ընթացքում, սակայն ինչպես հաճախ է լինում Դիանա Գրիգորյանի սցենարային անակնկալներով լի նախագծերում, ամեն ինչ փոխվեց։ Տաղանդավոր դերասանի արտահայտիչ խաղը, խորությունն ու կերպարի հանդեպ ունեցած զգայուն վերաբերմունքը դարձան այն հիմքը, որ սցենարիստը նրան վստահեց սերիալի առանցքային կերպարներից մեկի՝ Հենրիի դերը։ Այսօր արդեն Հենրին դարձել է «Վերջին զանգի» սյուժետային գծի առանցքը։ Լևոնի շնորհիվ կերպարը ստացավ հոգեբանական բազմաշերտություն, իսկ կերպարի սիրային գիծը հեռուստադիտողին այնքան մոտ ու հարազատ դարձավ, որ սերիալի գրեթե ամեն սերիայից հետո սոցիալական հարթակները լցվում են Հենրիի անունով մեկնաբանություններով ու քննարկումներով։ Իսկ հենց Լևոնի իրական կյանքի սիրելին Էվելինա Ստեփանյանն, ով մշտապես աջակցում է նրան և հաճախ կիսվում է իրենց կյանքի ջերմ պահերով, այսօր հրապարակել է մի լուսանկար, որն արվել է օդանավի պատուհանից։ Այս լուսանկարը բավական մեծ արձագանք է գտել համացանցում։ Տարբեր քննարկումներ սկսվեցին այն մասին, որ արդյոք Լևոնն ու Էվելինան մեկնել են Հայաստանից ու արդյոք դա նշանակում է դերասանի հրաժեշտը Վերջին զանգին։ Շատերն անհանգստացած հարցնում են՝ Լևոնն էլ չի նկարահանվելու, Հենրին ինչպես կլինի առանց իր կերպարի և այլն։ Սակայն ամենայն հավանականությամբ զույգը պարզապես հարսանիքից հետո մեկնել է Կարճատև հանգստի՝ վայելելու իրենց Մեղրամիսը, իսկ հանգիստն ավարտելուց հետո Լևոնը կրկին կվերադառնա նկարահանման հրապարակ և կշարունակի մարմնավորել Հենրիին իր յուրահատուկ հմայքով, քնքշությամբ ու ուժեղ բնավորությամբ։ Լևոնի կերպարը պարզապես դեր չէ, նա մի ամբողջ պատմություն է հայրական հարաբերություններից մինչև սիրո որոնում, հիասթափություններ ու հաղթանակներ։ Հենց այդ ազնվությունն ու բնական խաղաոճն են դարձնում նրան սիրված հեռուստադիտողների կողմից։ Իսկ Էվելինան, լինելով մշտական ու նուրբ աջակցող ուժ նրա կողքին, ևս մեծ ազդեցություն ունի այդ կայունության ու վստահության վրա, որը Լևոնը փոխանցում է էկրանից։ Թեև այս փոքրիկ դադարն անհանգստացրել է հեռուստադիտողին, սակայն նաև միանշանակ ապացույց է, որ Լևոնը դարձել է շատ ավելին, քան պարզապես դերասան։ Նա դարձել է հերոս, ով ապրում է իր կերպարի մեջ, իսկ նրա բացակայությունը սերիալից արդեն իսկ ուժեղ զգացվում է։ Ուստի երկրպագուները մեծ սիրով ու անհամբերությամբ սպասում են Հենրիի վերադարձին, իսկ Էվելինայի հրապարակած կադրն ընդամենը հիշեցում էր, որ նույնիսկ կադրից դուրս սերն ու երջանկությունը շարունակվում են։ Լևոն Մկրտչյանն իր հարցազրույցներից մեկում խոսել է իր հայտնիության մասին և սպասում էի այս ակնթարթային հայտնիությանը և անսպասելի էր, ասել էր նա։ Լուսանկարները Սևկան է ուղարկել Արմենիա հեռուստաընկերություն։ Երբ իմացա, շատ բարկացա, հիասթափվել էի մասնագիտությունիցս, հատկապես ծառայությունից հետո չէի զբաղվում դերասանությամբ։ Մտածել եմ հեռու մնամ այնպիսի բովանդակությունից, որն ինձ չի գրավում։ Դերասանությամբ չզբաղվելու պատճառներից մեկն այն էր,
որ քյարթու էի, հիասթափվեցի մասնագիտությունիցս նաև այն ժամանակ, երբ շատերի նկատմամբ եղա մաքուր, ազնիվ ու նվիրված, բայց խաղընկերներիցս նույնը չստացա։ Լևոնին սկզբում ութօրյա նկարահանումներ էին նշանակել, այդ պատճառով համաձայնեց։ Նկարահանման առաջին օրը զանգում ասում է, որ երկարաժամկետ նկարահանում են առաջարկել։ Ասում եմ՝ հիմա ոչինչ մի պատասխանիր, արի քննարկենք, որոշենք, պատմել էր Էվելինան։ Լևոնն ունի դերասանին հատուկ խարիզմա, խոսք և այլ կարողություններ, որոնք աստիճանաբար զարգանում են։ Նրան բեմում տեսել եմ, կրկնակի եմ սիրահարվել, համոզեցի Լևոնին, համաձայնեց։ Առհասարակ հայկական սերիալներ չեմ նայում, բայց վերջին զանգն առաջին սերիայից նայել եմ։ Երբ լավ տեսարան է խաղում, ասում եմ՝ սուպեր, բոլոր դրվագները քննարկում ենք, լավին ասում եմ լավ, վատին վատ։ Փոքրուց միշտ մտածել եմ, որ դերասան եմ դառնալու, պատմել էր Լևոնը։ Կանգնում էի հայելու դիմաց ու Ջոնի Դեփի միմիկաներն էի կրկնօրինակում։ Միշտ մտածել եմ, որ պետք է մակարդակ ցույց տամ, իմ խաղով կրթեմ մարդկանց, թե ֆիլմը, թե թատրոնն ինձ համար կրթօջախ են, որտեղից մարդիկ ինչ-որ բան են սովորում։ Նա նաև նշել է, որ աշխատում է ավիաընկերությունում, գնում եմ օդանավում վաճառվող ապրանքները, եկամտաբեր աշխատանք է, որը ժամանակի ընթացքում սկսել եմ սիրել։ Էվելինան էլ ասել է՝ հասկանում եմ, որ Լևոնը հմայիչ է և շատ աղջիկների համար իդեալ, շատերն իրենց պատկերացնում էին Լևոնի կողքին ու հանկարծ գալիս է Էվան, տարօրինակ, չինացու աչքերով և իրենց համար արտասովոր արտաքինով աղջիկ։ Քանի որ ես իրենց համոզմունքներին դեմ էի, դա շարժեց իրենց զայրույթը։ Պնդում եմ, որ նրանք պետք է ինձ հետ լինեն երջանիկ, ոչ թե ես նրանց հետ դժբախտ։ Խնդրում եմ, որ մարդիկ վերացնեն իրենց ներսի նախանձը, որպեսզի այն չզարգանա։ Թվում է 25 տարեկան նոր ամուսնացող աղջկա համար պիտի շատ ծանր ու ցավալի լինի, երբ դիպչում են ինքնավստահությանը, բայց պետք է կարողանաս գիտակցել թերություններդ ու առավելություններդ, պետք է չվախենաս բարձրաձայնել թերություններդ, աշխատես դրանց վրա, իսկ առավելություններդ դրոշակ չդարձնես ու բոլորին ցուցադրես։